Պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, որ Հայաստանում կա տենց օֆիս, որտեղ մտածում են սերիալների անուններ և անոնսներ։ Լարինը։ Մտածել ես մի բան։ Մտածել եմ։ Էլի լավ է։ Մտ լավ կոմեդիա եմ մտածել սերիալի համար։ Սերիալ է, չէ՞, այդքան։ Սերիալ կոմեդիա ինքը։ Ուրեմն եմ ընտանիք, հա։ Նոր ամուսնացած։ Ամեն ինչ լավ է իրաց մոտ։ Երկուսն էլ սիրուն են։ Երեխեն սիրուն։ Միշտ արևոտ եղանակ։ Շաբաթ-կիրակի գնում են հանգստանալու իրանց ավտոյով։ Ամեն ինչ լավ, ուրախ, ասես սիրուն հայկական սերիալ կոմեդիա։ Լավ բան է։ Խոսի հայկական է, չէ՞։ Հայկական է։ Դե նայման ինչ պետք է անենք անպայման, որպեսզի լավ կոմեդիա լինի հայկական սերիալ։ Այդ երեխան մեծանալուց թող պարզվի, որ եթե ոտը չկտրեն, չի կարա մեծանա։ Հա։ Հետո այդ մի ոտը, որ կտրում են, ասես ընկնում գիլորվում է ոտը։ Այդ խնդալը։ Ջոգիր։ Հետո հերը ճամփին ավարիա տալիս, ուսնա կտրվում։ Բայց ռուլի մեջ մտնում է այդ ուսը, ասես ջարդում կտրում է գլորվում է, հետո մի հատ բիձա մարդ է գտնում բարի։ Սոված, սոված, սոված անպայման։ Թևը ռուլի մեջ գցում է վիզը, հետո մի 10 տարի հետո ինքը տենում է, ճանաչում, ասում է, «Էս իմ ռուլն է»։ Խնդալը սերիալը հայկական որնի, որ ժողովուրդը երեխեք հետ նստեն այն։ Երեք գիշերը մտ լավ վերնագիր եմ մտածել սերիալի։ Հա։ Հայկական էլի սերիալը ինքը բազմազավակ մայրը։ Որ հայկական սերիալ, չի՞։ Հա։ Հայկականը դա չի կարալ, դա նորմալ վերնագիր է։ Հայկականը պետք է լինի հակասո, խոսքի չբեր բազմազավակը։ Ճիշտ է։ Հասկացա՞ր։ Դա չբեր բազմազավակը, երկար տոպիկը։ Հա։ Բան, ասեմ։ Արևից մրսածները։ Արևից մրսածները։ Նուրբ Չոբան գյադեն։ Հա։ Բոյով կաճաճը, Պուճուր լոլոզը, Կույս անարակը, Աղքատ Ղարաբաղցին, Հակասող, հակասող, հայկական է դա։ Հակասող, վերնագրերը ունենք, հիմա վերնագրերը հիմա անուսները կան։ Արի անուսները կրկնենք, հեսա զարկաշիկները գալիս են, որ ասենք, անուսները կրկնում ենք։ Նա կույր էր, սակայն սիրում էր զբաղվել զանավեսկի գործով։ Վարակույրը։ Դիտեք մեր կանալով, ես ես կասեմ, ուսաս։ Հիմա էսի լսի։ Լա։ Նա ուղակի մի ճանջ էր։ Ճանջ, որը դավաճանելով իր ընտանիքը, կարծես դառնալով ռենեգատ, փոխեց իր հավատքը և գնաց ճշտամու բանակ։ Դավաճանջը։ Լավն է։ Կարա, չէ՞։ Երբ ցույց տալու, բայց շաբաթը 8 օր։ Շաբաթը 8 օր, դա լավ է։ Որ մարդիկ հասնեն կշտանան։ Լավն է։ Մի հատ է կա, լսի, անոնսելի։ Պատերազմը վերջապես ավարտվեց։ 5 ծանր տարիների բացակայությունից հետո նա վերջապես վերադարձավ հարազատ օջախ։ Մտնելով տուն, նա բռնացրեց իր կնոջը սիրեցյալի հետ։ «Հորս արևես ինչ ես անում, դիտեք»։ Անմիջապես, իմ անմիջապես ասելուց հետո։ Բայց լավնա, լավնա, մի հատ էսի փորձեմ ու գնանք առաջ։ Նա վաճառեց իր բնակարանը Ամերիկայում և եկավ Մարալիկ։ Անասունը, դիտեք, մեր կնոջը։ Լավնա։ Լավնա։ Զարկաշիկներին գնացեցի անպայման մեծացուցիչ կարի։ This is the way you